Սիրելիներ, հետաքրքրական պատմություն մնե, որ մենք կգարթանք Աստվածաշունչ Մատթեայի մեջ, մանավանդ Հովհաննու Ավետարանի մեջ, երբ մեզի կներկայացվի Գանայի հարսանիքը։ Եվ այդ պատմության մեջ կներկայացնի Ավետարանի ճսելու համար Արիթոմը Հիսուս իր մորը և աշակերտներուն հետ միասին հարսանիքի էր հրավիրված, և հանգարց հարսանիքի պահուն լուրը կդարացվի, որ քինի չունին, և կմտահոգվին, և պատմությունը կշարունակվի ասելու համար, որ Հիսուսի մայրը Մարիամ գթելատրեց ծարաներուն ասելու համար, ինչ որ ասե Հիսուս, այդ կատարեցեք, և Հիսուս գթելատրեց ծարաներուն, լեցուցեք գարասները ջուրով, և այդ ջուրը կվերածվի քինիի։ Եվ այս պատմությունը այսօր ինչ կսորվեցնե մեզ մեր յուրաքանչյուրին, երբ նույն թեպքը կբադայի այսօր ինձի և քեզի։ Սիրելիներ, հաճախ մեր կյանքը, մեր մարդկային կյանքը լեցուն է ուրախություններով, զվարթությամբ, որ կնմանի կարծեք այդ հարսանիքին, բայց հանկարծ նույն այս կյանքի ընթացքին մենք կգրնանք հանդիպիլ դժվարություններու, նեղություններու, մահ դարաբանքի անհաջողությանց, որ կնմանի այս անգամ կարծեք այդ հարսանիքի պահուն քինին սպարի, այլևս քինի չունինք, այլ խոսքով այլևս չունինք փամը, որով մենք ուրախանանք, որով մենք զվարճանանք, նույնպես այլ հաջողությունները գարձեք բահմը երբ կթատրին, հարստությունը երբ բահմը կթատրի, առողջությունը երբ բահմը կթատրի, գունենանք այնպիսի իրավիճակմը, գունենանք այնպիսի գացությունմը, որ գարձեք այդ բոլորը շուրգուքան, կշրջմին, և այլևս չենք գիտեր որու երթանք, և անոր համար այս հատվածը, այս պատմությունը դուք ա մեզի սորվեցնելու հետևյալը, երբ հանգարց մեր կյանքի ընթացքին, ինձի կամ քեզի եթե բադահի, հոգչե թե որու պիտի բադահի, բայց երբ որ բադահի, ինչ ենք անելու, եթե ոչ ականջ տանք Հիսուս Քրիստոսին, որ պիտի ասե մեզ մեր յուրաքանչյուրին, որ լեցուցեք այս գարասները ջուրով, և այդ ջուրը պիտի վերածվի այնպիսի քինիիմը, որուն համար սեղանավետը պիտի ասեր փեսային, մինչև հիմա այս լավակույն քինին ինչու ես պահած, նույնպես այլ Քրիստոս պիտի դա մեզի այնպիսի լավակույն հաջողությունը, Քրիստոս մեզի պիտի դա այնպիսի լավակույն ուրախությունը, որ այն ուրախությունը և հաջողությունը, որ նախապես ունեինք, անով կզվարճանայինք և ուրախանայինք, այդքե շատ ավելի լավն է, որ պիտի դա մեզ մեր յուրաքանչյուրին։ Հետևաբար, չհուսահատինք, չնեղվինք, չդրտմինք, երբ որ պատահին այդպիսի կացություններ, չմոռնանք, որու թիմելու թիմենք Հիսուս Քրիստոսին, և նաև ականջները բաց լսենք, թե ինչ ունի մեզի թելադրելիք։ Քրիստոսի օրհնությունը, Քրիստոսի խաղաղությունը, սերը մեզ մեր յուրաքանչյուրին հետ լինի։ Ամեն։